Այո, մենք էլ ունենք կորուստներ, էական կորուստներ, հակառակորդը նույնպես ունի կորուստներ եւ շատ էական կորուստներ, եւ այս պահին մարտական ծանր գործողություններ են ընթանում, եւ քանի որ իրավիճակը զարգացող իրավիճակ է, որևէ X պահի որևէ հայտարարություն կարող է ճիշտ դուրս չգա։ Այնպես որ ելի իմ կոչն է հետևել զինված ուժերի հայկական տեղեկատվական միասնական հարթակի տեղեկատվությանը եւ ըստ այդմ առաջնորդվել։ Շնորհակալություն, իսկ մենք ունենք տեղեկատվություն, թե մեզ սպասում են հարցակումներ նաև այլ ճակատներից, թե ոչ, մենք նախապատրաստվել ենք դրան, թե ոչ, ինչպիսի նախապատրաստական աշխատանքներ են տարվել, շնորհակալություն։ Դե, գիտեք, ընդհանուր ռազմական դրությունը հայտարարվում է այն պայմաններում, երբ, ինչպես արդեն ասացի, օրենքն է ասում եւ սահմանադրությունը իրական հարցակման իրական վտանգի պարագայում։ Մենք գնահատում ենք, որ վտանգ կա, բայց եթե ես հիմա ասեմ, թե ինչ ուղղությունների մասին կարող է խոսք լինել, նշանակում է բացահայտեմ այն հետախուզական տեղեկատվությունը, որին մենք տիրապետում ենք, եւ այդ բացահայտումով արժե զրկեմ այդ տեղեկատվությունը, դրա համար թույլ տվեք չանդրադառնալ այդ հարցին, հասկանալով, որ այդ առումով իրավիճակը շատ լարված է եւ այդպիսով նաև անկանխատեսելի։